Նիկոլ Փաշինյանը գնացել է Տավուշ եւ ասել է, որ պետք է ուրախ լինենք, որ 50 մետր այգում Ադրբեջանն է։ Չմեկնաբանեմ, հա։ Չմեկնաբանեմ։ Այդ անձնավորության հետ ես ոչ մի առնչություն չեմ ուզում ունենամ ուղակի։ Всё, всего доброго։ Մեր ազգին մի քիչ խելք, մի քիչ խելք։ Որ ընտրելուց իմանան ինչ են ընտրում։ Ինչ են ընտրում, ոչ թե ում։ Ռազմական կորպուսները փոխանակված սահմանապահ զորքերով նորմալ եք համարում։ Նորմալ է։ Բարեկրացական հարաբերությունները դեր հաստատեն։ Այո։ Ընդհանրապես չէ, փոքր ժամանակվանից տանել չեմ կարում իրենց։ Մենք աշխարհագրորեն այնպիսի դիրքերում ենք, ստիպված ենք հարևան լինելու, բայց հարևանություն անել, ինչ-որ ինչ աստիճանի չեմ կարա, հիմա չեմ կարա ասիմ, որտև ժամանակները ծույց են տալիս, որ շատ դժվար է ադրբեջանցիների հետ հարևանություն անել, չեմ ասում բարեկամություն։ Ինքը եթե ուզում է, թող ուրախ լինի, կան մարդիկ, որ ուրախ կլինեն, թող լինեն։ Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ նորմալ լինել հնարավոր չի, ինչի, որովհետև իրանք մեր ներկայությունը ստեղ չեն ցանկանում։ Եվ ես շատ լուրջ կասկածներ ունեմ, որ սրանից 15-20 տարի հետո ընդհանրապես Հայաստան կլինի։ Ինքը իրավունք չունի այնպես հայտարարություններ անել, քանի որ ինքը Արցախը, որ հայկականն է, ինքը, չգիտեմ, ում հովանուտակ հայտարարեց Ադրբեջանի կազմ։ Նա ոչ հայկ, նա իրավունք չուներ անգամ դեպուտատ լինելու, ըստ Հանրապետականի գրած 15-թվի սահմանադրության համաձայն։ Ոչ ինքը, ոչ բան, սա սահմանադրական կարգի տապալում է, ոչ թե հեղափոխություն եղավ, այլ եղավ հեղաշրջում։ Թող ինքը մենակ ուրախանա։